հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության ծրագրի կատարման ընթացքը, սակայն ես ուզում եմ այսօր անդրադառնալ մի շարք գործընկերների խոսքերին, որոնք հնչեցին այս դահլիճում երեկ եւ այսօր, եւ մի փոքր պարզաբանումներ տալ։ Այս դահլիճում տարիներ շարունակ անթիվ քննարկումներ են եղել տարբեր տեսակի հայացքների, ներաշխարհի, քաղաքական դիրքորոշման եւ հազար ու մի մտքի տեր մարդկանց միջև, բայց իմ կարծիքով այս դահլիճի ընդդիմության մի քանի ներկայացուցիչներ երբևէ այսքան սնանք չեն եղել, որքան հիմա։ Եվ որպեսզի անհարկի չնեղացնեմ որևէ մեկի, կխոսեմ հասցեական եւ կխոսեմ այն մարդկանց մասին, որոնք այստեղից ելույթ ունեցան։ Երբ երեկ մեր գործընկեր Տարոն Սիմոնյանը ելույթ ունեցավ, հեղինակային խոսքեր ասեց, ուզում եմ ասել, պարոն Սիմոնյան, հավատացեք, մենք գնահատում ենք ձեր ինտելեկտուալ կարողությունները, ձեր բանիմաց լինելը, բայց դա ձեզ իրավունք չի տալիս գալ այս ամբիոնից Էմանուել Կանտի կերպարով հանդես գալ ուսումնադաստիարակչական բարոյախրատական ելույթներով, քանի որ առաջին հերթին դուք դա պիտի օգտագործեք, օրինակ ձեր նեղ շրջապատում, հետո նոր ուրիշներին սովորեցնեք ճիշտ ապրել, կիրառեք ձեր բացահայտ այդ բացառիկ հմտությունները ձեր խմբակցությունում, Տարոն Սիմոնյանը դահլիճում չի, հուսով եմ ինքը կլսի։ Իսկ Կարեն Սիմոնյանը փայլեց Տարոն Սիմոնյանին նմանակելու մի բացառիկ տաղանդով և հանդես եկավ նմանօրինակ ելույթով, մեջբերումներ արեց հայտնիների ձև անհայտներից և համեմեց բազմանշանակ հարցական բառով, որով խորհրդավորություն տվեց իր ելույթին, բայց չստացվեց, պարոն Սիմոնյանը նույնպես դահլիճում չէ։ Անդրադարձ կատարվեց 44-օրյա պատերազմում մեր հնչած խոսքերին, պարոն Սիմոնյանն ասաց, որ մենք ասում էինք 44 օր ասում էինք հաղթելու ենք, բայց չհաղթեցինք, բայց մենք 44 օր կռվում էինք հաղթելու համար, 44 օր ընկնում էինք հաղթելու համար, ընկնում էր սպան, զինվորը, քաղաքացին, գյուղացին, դասախոսը, բժիշկը, հացթուխը, դուք դա չհասկացաք, ցավոք։ Իսկ ցավում է, որ այս դահլիճում, այս երկօրվա քննարկումներից և վարչապետի խոսքից այս մարդկանց մոտ տպավորվեցին միայն ծափահարությունները և ծափահարությունները որակեցին ինքնաոչնչացման և պարտության ուղղած ծափահարություններ, Էդմոն Մարուկյանն էլ ասեց, ծափահարում էին, որպիսի նախընտրական ցուցակում լավ տեղ ունենան։ Երևի դուք ձեր նախընտրական ցուցակը կազմում եք ծափահարություններով, հա՞, ունեք նման փորձ և պրոյեկտում եք ձեր անհաջող և ծիծաղելի փորձերը մեզ վրա, դա էլ է ձեր սնանկության մասին խոսում, իսկ ծափերը հնչեցին վաղվա Հայաստանին և մեր լուսաբացին, և հետո ամենակարևոր խոսքը ասում է, թե դուք ջրի բերած ջրի տարածեք, փաստորեն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեզ համար ջուր էր, ջրի բերած ջրի տարած, նոյեմբերից ես կոմ էլ խոսք չմնաց, որ ասեք ուղված Հայաստանի Հանրապետության ժողովրդին, դե կգնաք այդ ժողովրդի մոտ, կասեք ես ձեզ ջուր անվարեցի, այն որ ջրի բերած ջրի տարած էին, մի հատ այդ բան արեք, այդ ջրով մի հատ մեզ էլ բերեք, դե կասեք, տեսնեմ ոնց եք ասելու, տենց էլ չսովորեցիք ժողովրդի հետ խոսել այնպես, ինչպես խոսում են ժողովրդի հետ, տենց էլ չհասկացաք, որ ժողովուրդն է որոշողը, ոչ թե դուք, ես որ գալիս եք ամբիոնից ասում եք, դուք ապագա չունեք, դուք ձեր վերջը դրել եք, այդ դուք եք որոշում, դուք չեք որոշում, մենք էլ չենք որոշում, որոշում է ժողովուրդը, 3 տարի ասեցինք, որ ժողովուրդն է որոշում, որ այն տարիներ շարունակ մարդկանց մոտ արմատացած խոսքերը, որ ամեն ինչ կանխորոշված է, այս հենց էլ պիտի լինի, չկա տենց բան, դուք էլ լավ գիտեք, որ չկա տենց բան, գալիս ասում եք դուք ապագա չունեք, դուք ունեք, դուք ձեր ապագայից խոսեք, մենք մեր ապագայից կխոսենք, բայց մեր ապագան մեր անձնականը չէ, ժողովրդինն է, Հայաստանի Հանրապետությանն է։ Հետո նախկի ներկա պատված հաղթած, ընդհանրապես մեզ մի սովորեցեք, թե մենք ոնց խոսենք, ում մասին խոսենք և ինչպես խոսենք, մենք կորոշենք ինչպես խոսենք, ում հետ և
երբ եւ ես ուզում եմ ասել, որ ձեր մասին մի հատ շատ լավ խոսք ունի Հրանտ Մաթևոսյանը, որը ամբողջացնում է ձեր ամբողջ քաղաքական գործունեությունը, առավել եւս սկսած 2018 թվականի մարտի 31-ից։ Ես մեջբերում եմ Հրանտ Մաթևոսյանին։ Այն մաթիկ, ովքեր 1-2 տարի առաջ միասին են եղել, այսօր զուտ կուսակցական համոզումների պատճառով բաժանվել են մասերի, եւ նրանց այսօրվա չկիսածը մեր վաղվա կորսված հայրենիքն է լինելու։ Եվ ինչպես եղել է դարեր շարունակ, այսօր էլ նույնը կա։ Մենք ղեկավար չենք սիրում, մենք թագավոր չենք սիրում, մենք նախագահ չենք սիրում, չենք ընդունում, որ նա, եթե երեք մեզ հետ ուսանող է եղել կամ գործընկեր, էլ չեմ ասում պայքարի ընկեր, այսօր ահա նախագահ է դարձել, մեր երեկվա պրոֆեսորին չենք ընդունում պրեզիդենտի պաշտոնում։ Դա շատ լավ բնորոշում է ձեզ եւ ձեր քաղաքական գործունեությունը։ Եվ նորից այսօրվա ելույթս ուզում եմ սահմանափակել Հրանտ Մաթևոսյանի խոսքով։ Սա հայության օրրանն է, օրորոցն է, վերջին հայրենիքն է, վերջին հողակտորը։ Հայաստանը, որ վտանգվեց, վտանգվելու է ամբողջ հայերիս, ողջ հայերի ճակատագիրն աշխարհում բացարձակապես։ Յուրաքանչյուր հայ քաղաքական գործ չի, ում խոսքը եւ գործը ազգանք է գտնում, շարժում, նյութականանում է այս երկրում, նա պատտավոր է այս երկրի մասին մտածել որպես նախագահի, թեկուս իր վիճակով չոբան լինի։ Մտածեք այս երկրի մասին, ընդամենը մտածեք, որովհետև սա մեր երկիրն է, և մեր երկրում կա ապագա, որքան էլ դա ձեր սրտով չլինի։